փոքր երեխան, հայկական ավանդական հապետական ընտանիքում, ուրեմն առաջին հերթին դա աշխատող ձեռք էր, և դրա համար, օրինակ, հայկական ասացվածքն ասում է, աղջիկը դրսի ապրանքը, տղան ներսի ապրանք, ապրանք ասելով հայերը նկատի ունեին իհարկե բանողանասումներին, կահկարասին և այլն, ուրեմն դրանցից մեկ մասն էլ հանդիսանում է տղան, այն առումով, որ չէր նայվում որպես անհատականություն, ու բան պատմության մեջ դա հայտնի ընտանեկան ճորտություն անվանումով, հետևաբար երեխաները հանդիսանում են ավակների ճորտերը։ Այս տարի լրանում մանկական ամենահայտնի գրքերից մեկի, Ալիսան Հրաշների աշխարհումի, առաջին հրատարակության 151, և այդ գիրքը իհարկե մեծ տպավորություն է թողնում ինչպես երեխաների վրա, այնպես էլ մեծերի վրա։ Վիրջինիա Վուլֆն ասում էր, որ Ալիսան ընդհանրապես երեխաների մանկական գրականություն չի, այլ հակառակը, այդ գրքի միջոցով չափահասները դառնում են երեխա։ Արևմտյան Եվրոպայում մանկությունը դա պատմական երևույթ է եղել, և մանկությունը որպես սոցիալական հաստատություն ինքը ձևավորվել է սկսած վերածնունդից հետո, այդպես ասենք, որովհետև եթե որ նայում ենք պատկերագրությանն միջնադարյան, ապա մենք տեսնում ենք, որ առաջին բաները, երեխաները հագնված են ինչպես մեծահասակները, երկրորդ, երբ որ դուք նայում եք նրանց դեմքերին, դուք տեսնում եք, որ այդ դեմքերը բոլորովին էլ մանկական չեն, այլ մեծահասակի դեմքեր են, այսինքն, ինչպես ասում են, երեխան դա պարզապես չափահասի բանն է, այդպես փոքրացված մոդելն է հանդեսանում, և իհարկե ասենք, թե այս առումով մենք կարող ենք ասել, որ միջնադարյան Հայաստանում կամ Եվրոպայում կամ այլուր մանկություն չի եղել, ինչպես որ մենք այսօր ենք հասկանում, նու դե հիշում եք, Ժիր էր Մարոն Դուրեկան, հազիվ, նոր էր 9 տարեկան, այստեղ ինչի մասն է խոսքը գնում, որ ծնողները որքան ձգտում են, որքան կարելի շուտ տեսնել իրենց երեխաներին դարձած ավելի չափահաս, և հետևաբար կարծես, թե որքան որ երեխան շուտ մտներ չափահասների աշխարհ, այնքան ավելի լավ, և դրա համար, օրինակ, ասենք, Մարոյին ձգտում են շուտ ամուսնացնել, և դրա համար, օրինակ, ասենք, թե գոյություն չուններ այն հստակ մանկության շրջանը, որ այսօր մենք տեսնում ենք, և իհարկե դա պայմանված է առաջին հերթին կանոնավոր դպրոցի հայտնվելով, որովհետև կարծես, թե երեխայի աճել արդեն կապված է ոչ թե քան տարեկան ես, այլ որևէ դասարան ես, և այդ առումով, երբ որ նայում ենք, ասենք, Տերաֆիի կամ Պրուշյանի կամ մյուսի շրջանին, մենք տեսնում ենք, որ դպրոցական կյանքը և այսպես կոչված մանկապատենական կյանքը արսեսնեն նույնես մեն, այսինքն դպրոցն է, որ ստեղծում է մանկությունը, ինչու, որովհետև ագրարային հասարակություն դա բանավոր հասարակությունը, հետևաբար ինչ պահանջում է երեխայից, դա իմանալ բանավոր խոսքը, և կաթոլիկական Արևմտյան Եվրոպայում համարում էր, որ 7 տարեկան երեխան արդեն լովին տիրապետում է խոսքին, հետևաբար ամեն ինչ հասկանում է, ամեն ինչի համար պատասխանատու է, և իրեն պետք է պահի անպատասխանաբար չափահասին նման, մենք կարող ենք ասել, որ 200 տարի պատմություն չունի եվրոպական մանկական գրականությունը, այսինքն օրինակ ասենք իհարկե երեխաները կարդում էին Ռոբինզոն Կրուզոն, բայց դա գրականություն չէր գրված հատուկ երեխաների համար, հատուկ երեխաների համար սկսում են գրել իհարկե փաստորեն 19-րդ դարին, բայց ինչպեսի գրականություն էր դա, օրինակ եթե վերցնում ենք Կարմիր գլխարկի առաջին անգլիական հրատարակությունը, ապա այնտեղ վերջում գալի ուտում է Կարմիր գլխարկին, ինչու, որովհետև հեքիաթների նշանակությունը առաջին հերթին երեխաներին վախեցնել են, պետք է մամային լսել, իսկ Կարմիր գլխարկը, ինչպես հիշում եք, մամային չի լսել, և դրա համար կարող ենք ասել, որ երկար ժամանակ երեխաների համար պատմող երեխանները պետք է դժբախտ ավարտ ունենային, դրանք իհարկե գիշերը քնելուց առաջ էին պատմում, որպեսզի երեխային վախեցնեն,
Եվ միայն 19-րդ դարի վերջ կեսերից սկսում է այդ երեխաների նկատմամբ վերաբերմունքը փոխել։ Այսինքն, բան է, Լուիս Քերրոլի գրքի հիմնական առանձնահատկությունը հենց նրան մեջ է, որ ինչպես ասում են, մանկությունը դա չպետք է ենթարկվի դիդակտիկ կանոններին։ Դա մի իրավիճակ է, որ մեծերը եւ փոքրերը պետք է վայելեն իրենց մանկությունը։ Այս առումով ինքը հանդիսանում էր շատ հեղափոխական գիրք վիկտորիանական Անգլիայում, այսինքն այդ վիկտորիանական այդ խիզ դասիրակության մոդելը փոխարինում են մեկ ուրիշ, այսինքն հայտնագործում է ավտոնոմ մանկության աշխարհը, որը հիմնված է երևակայության վրա։ Եթե դուք նայում եք հայկական մանկական գրականության տեսակետից, ապա տեսնում ենք, որ բան, Հովան այն մարդը, որ հայտնաբերեց, որ մանկությունը դա երևակայության աշխարհը, Հովհաննես Թումանյանն է։ Եվ դրա համար էլ, օրինակ, ասենք, այսօր էլ շատ մեծ նշանակություն ունի իր մանկական գրականությունը։